Ավտորադիո, մեզ լսում են բոլոր մեքենաներում, FM 89.7. Լիտոկոլ ընկերությունն առաջարկում է մեծ սալիկների փակցման ծառայություն, կիրառելով հատուկ գործիքներ և կա 50 գրամուրցոցին զարմեն։ 5.9% ակցիան գործում է սույն թվականի մարտի 1-ից մինչև մայիսի 31-ը։ Մանրամասների համար զանգահարեք 59 20 20 կամ այցելեք armbusinessbank.am. High Business Bank, ապագայի հուսալի ճանապարհ։ Բանկը վերահսկվում է կենտրոնական բանկի կողմից։ Ուշադրություն, տվյալ նյութը համարվում է գովազդ։ Անվերջ մրցանակներ Vivaro-ի հաջող ակումբ։ Շահեք անսահմանափակ Infinity-ներ, jackpot-ներ, միլիոններ, iPhone-ներ ու ավելի։ Պտույտներ ստանալով լրիվ նոր ու ավելի հեշտ ձևերով։ Օրը 2 անգամ հաջողակը Բանկային ֆոնդ 10 շեկեր ռենջ և 800 սուպեր բոնուսներ ամեն օր, ստացիր 4 անվճար պտույտ, ամենօրյա անիվդ պլյուս 3-ն էլ առնվազն 1000 դրամ դեպոզիտի դիմաց։ Հաճարաբեթ.am, միշտ ստացիր ավելին։ Նախազգուշացում, խաղի մասնակցությունը նյութական վնասներ կրելու ռիսկ է պարունակում, ոչ ստապ կամ ոգեշնչող վիճակում խաղալն անթույլատրելի է։ Գարունը, նոր սկիզբ, նոր հնարավորություններով։ Ներդրեք High Business Bank-ի Գարուն ավանդատեսակը 6 տարի ժամկետով տարեկան 5.75% դրույքաչափով, նվազագույնը 100 ամն դոլար, առավելագույնը 250